Ողջունում եմ ձեզ հարգելի Գալենտեմ էքստրեմալ on-line կրթօջախի ուսանող Գասպար Գալենտերյան է կապի մեջ։ Այստեղ կցանկանայի խոսել մի նոր հնարավորության մասին Գալենտեմ կայքում, որին որ վստահ եմ շատերն էին սպասում։ Նրանց համար ովքեր շուտվանից են օգտվում կայքից, արդեն պարզ է, ամեն ինչ հասկանալի է, սակայն այստեղ կներկայացնեմ հիմնականում նրանց համար, ովքեր նոր են սկսում իրենց ուսումը այս կրթահամալիրի շրջանակներում, որպեսզի ավելի հեշտ կողմնորոշվեք ու հեշտ կարողանաք կայացնել որոշում, թե որ ուսման տարբերակն է ձեզ ավելի հարմար։ Կայքում բոլոր կուրսերը, որոնք որ հասանելի են, թե դիզայնի վերաբերյալ, թե վեբ դիզայնի վերաբերյալ, ենթադրենք ես այցելում եմ վեբ դիզայն, այստեղից տեղափոխվում եմ վճարովի կուրսերից, օրինակի համար ադապտացվող դիզայն կուրսը։ Ըստ երևույթի սա ընդհանուր ամբողջական կուրս է, ադապտացվող դիզայն կուրսը, որն իր մեջ ներառում է HTML5 խորացված կուրսը 4 ժամ տևողությամբ, CSS3 եւ հենց այս responsive design կուրսը, որը որ բաղկացած է 24 վիդեոդասից։ Բոլոր կուրսերին, թե ծրագրման բաժնում, թե դիզայն բաժնում, բոլոր կուրսերը, որոնք որ առկա են Galen.am կայքում, այդ բոլոր կուրսերին իրենց վիդեոդասերով հանդերձ մուտք ունենալու համար սովորաբար մարդիկ անդամագրվում էին ամսավճարով, այսինքն ամսական վճարում էին որոշակի գումար եւ բոլոր վիդեոդասերը հասանելի էին դառնում on-line տարբերակով ու մարդիկ կան, ովքեր մեկ ամսում միայն Photoshop-ն է ենթադրենք հետաքրքրում, սովորում Photoshop-ը, մարդիկ կան, ովքեր միայն JavaScript կուրսն է հետաքրքրում, որն իր մեջ ներառում է JavaScript սկսնակների համար jQuery գրադարանը, jQuery UI գրադարանը եւ Ajax բազային կուրսերը։ Այս բոլոր կուրսերը ներառվում են իրականում JavaScript մակարդակ 1 կուրսում։ Ու ենթադրենք նրանք, ովքեր որ հետաքրքիր է միայն սա, սովորաբար կամ սովորում են 1 ամսում կամ 2 ամսում, այսինքն այնպեսի ունիվերսալ մեխանիզմ մշակած, որպեսզի բոլորի համար հարմար լինի։ Այժմ կա նաև հնարավորություն, օրինակ, եթե ձեզ հետաքրքրում է միայն ադապտացվող դիզայն կուրսը, այն, որն իր ներառում է HTML5 խորացված, CSS3 խորացված եւ հենց ադապտացվող դիզայն այս կուրսը, եթե ձեզ միայն սա է հետաքրքրում օրինակի համար, այժմ կարող եք արդեն ոչ թե 1 կամ 2 ամսով գրանցվել կայքում, դիտել դրանք on-line, այլ կարող եք տեղափոխվել խանութ, այստեղից ընտրել միայն ադապտացվող դիզայն կուրսը, որն արժի Թամենը 15 դրամ։ Այնուհետև սեղմել, շարունակել, ընտրել վճարային հարմար տարբերակը, կատարել վճարում եւ վճարում կատարելուց հետո արդեն կկարողանաք ամբողջությամբ այս կուրսը ներբեռնել եւ ունենալ հավերժ։ Եթե հետաքրքրում է եւ սա, ենթադրենք, եւ JavaScript կուրսը միասին, ապա ընտրում ենք երկուսն իրար հետ, շարունակել, վճարել եւ գնում ենք այս կուրսերը, ներբեռնում ենք, ունենում ենք հավերժ։ Այսպեսի հնարավորություն է ավելացել, որը որ առաջ չկար։ Նաև կցանկանայի նշել, հատկապես սկսնակների համար շատ օգտակար կլինի, շատ հաճախ են հարցնում, թե որտեղից սկսել, այստեղ կա բլոգ բաժին ներքևում։ Կարող եք տեղափոխվել, օրինակ, օգտակար նյութեր ու այստեղից կուրսերն անցնելու ճիշտ հերթականությունը։ Այս նյութը ընթերցեք, որտեղ որ հիմնականում մակերեսորեն ծանոթացում է, թե որ կուրսերը եւ ինչի համար սովորել, որտեղից սկսել։ Սա օգտակար կլինի, նաև կա մի այսպիսի շատ հետաքրքիր նյութ ծրագրավորում բաժնում, որ ծրագրավորման լեզուն սովորել։ Կա այստեղ մոտ 40 րոպեանոց podcast, որը ձայնագրել է 2016 թվականին, որտեղ խոսվում է այն մասին, թե ինչ է կատարվում ծրագրավորման աշխարհում ու ինչից է կախված, թե որ ծրագրավորման լեզուն արժի սովորել։ Այսինքն այդ տրամաբանությունն է այստեղ փոխանցվում, որը որ միանշանակ ձեզ կօգնի կողմնորոշվել եւ կայացնել որոշում։ Բացի դրանից նշեմ նաեւ հետեւյալը, օրինակ տեղափոխվենք ծրագրավորում, այստեղից դիտարկենք այս կուրսը PHP մակարդակ 1։ Այս կուրսի ընթացքում ստեղծում ենք պարզ դինամիկ վեբ կայք, սկսած 0-ից PHP թեորիա կուրսից, MySQL տվյալների բազա, այնուհետև այդ ստացված գիտելիքների վրա ստեղծում ենք պարզ դինամիկ վեբ կայք։ Պարզ դինամիկ վեբ կայքը ստեղծելուց հետո նաեւ այստեղ հասանելի են հավելյալ ֆայլերը ուսանողների համար։ Այդ ամբողջ ստացված արդյունքը պլյուս այն ֆայլերը, որոնք որ օգտագործում ենք ուսման ընթացքում, դրանք հնարավոր է ներբեռնել։ Առկա է նաև բոնուս հիմնականում կուրսերի համար, որը հասանելի է կարծիք թողելու դեպքում, երբ որ թողում եք ձեր կարծիքը, այնուհետև ներբեռնում եք։ Իսկ կուրսերի առանձին վաճառքում, երբ որ արդեն ընտրում եք այդ բոլոր կուրսերը, որոնք որ ցանկանում եք գնել եւ ներբեռնել, այդ բոնուսներն ու հավելյալ ֆայլերը նույնպես ներառվում են դրանց մեջ։ Բացի դրանից նաև
թե անդամագրության դեպքում, թե կուրսերի առանձին գնելու դեպքում դուք հնարավորություն եք ունենում հանձնել թեստեր եւ սերտիֆիկատներ։ Այստեղ կա թեստեր, ես տեղափոխվում եմ quiz.galen.am։ Այստեղ մուտք է գործում համակարգ եւ բոլոր կուրսերի, հիմնական կուրսերի համար նախատեսված են վարժություններ, թեստեր, որոնք հանձնելուց հետո ձեզ տրամադրվում է սերտիֆիկատ։ Իսկ սերտիֆիկատային խոսում է այն մասին, որ դուք ոչ միայն ստացել եք այդ գիտելիքները, այլ նաև տիրապետում եք դրանց, դա ձեր իսկ գիտելիքները ստուգելու համար է նախատեսված։ Այստեղ այսքանը ընտրեք այն ուսման տարբերակը, որը որ ձեզ է հարմար, եթե սկսում եք 0-ից, կարող եք սկսել անվճար կուրսերից, դրանք գտնվում են web design բաժնում, այստեղ բազային կուրսեր HTML, CSS, domain hosting եւ այլն։ Եվ այնուհետև արդեն կարող եք անցնել վճարովի կուրսերի։ Գասպար Գալենտերյանն էր կապի մեջ, արդյունավետ ուսման ընթացք եմ մաղթում բոլորիդ, առայժմ։